Կառավարության նախաձեռնությամբ հրավիրված ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգում միայն մեկ հարց էր. Հոկտեմբերի 11-ն ու 12-ը հայտարարել ոչ աշխատանքային օր, պայմանավորված Երևանում անցկացվող ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովի միջոցառումներով։ Փոխարեն աշխատանքային կլինեն հաջորդող երկու շաբաթների շաբաթ օրերը։ Գործադիրն առաջարկում էր նաև օրենքը ընդունել 24 ժամվա ընթացքում։ Հանրապետական խմբակցությունից Հայկ Բաբուխանյանը հարցրեց, որն է հարցի հրատապության պատճառը։ Հրատապությունը պայմանավորված է Հայաստանում Երևանում անցկացվելիք ֆրանկոֆոնիայի միջոցառմամբ։ Իմ իմացությամբ ֆրանկոֆոնիայի մասին հայտնի էր անցած տարի նոյեմբերից։ Ես հրատապությունը լավ չհասկացա, դուք նոր իմացաք, որ ֆրանկոֆոնիա պետք է լինի։ Անշուշտ ոչ, պարոն Բաբուխանյան, նոր չիմացանք, որ ֆրանկոֆոնիա է լինելու, սակայն որոշումը տեղափոխել աշխատանքային օրերը կատարվել է վերջերս և հետևաբար հիմա ենք ներկայացնում այս նախագիծը։ Հոյդախմբակցության քարտուղար Արմենուհի Կյուրեղյանին հետաքրքրում է, ինչու ասենք մեղրեցի, լորեցի, իջևանցի երեխաները պետք է դպրոց չգնան նրա համար, որ մայրաքաղաքում միջոցառումներ են։ Ինչու պետք է ամբողջ Հայաստանում հայտարարել ոչ աշխատանքային օր, եթե խնդիրը կապված է Երևանի հետ։ Թե ենթադրում ենք, որ Երևանն է ամբողջ Հայաստանը։ Մարզերի բնակիչների համար ֆրանկոֆոնիան նույնպես կարող է նշանակություն ունենալ, մասնավորապես ձեր մատնանշած լորեցի երեխաները, օրինակ, կարող են գալ Երևան և մասնակցել միջոցառումներին։ Իսկ մյուս առումով, անշուշտ Երևանը ամբողջ Հայաստանը չէ, բայց Երևանը Հայաստանի առնվազն 1/3-ն է, և քանի որ հնարավոր չէր միայն Երևանում աշխատանքային օրերը տեղափոխել, հետևաբար ընտրվել է այս տարբերակը։ Հանրապետական Արմեն Աշոտյանն էլ փորձեց ճշտել, թե արդյոք համապատասխանում են իրականությանը լուրերը, որ ֆրանկոֆոնիայի միջոցառումների հետ կապված գնումների գործընթացն իրականացվում է հապճեպ, երբեմն նույնիսկ ընթացակարգը խախտելով։ Ոչ մի ընթացակարգային խախտում գնումների ժամանակ չի եղել և չի լինի։ Աշոտյանի հաջորդ հարցը վերաբերում էր միջոցառմանը պատգամավորների ներգրավվածությանը։ Հաշվի առնելով որոշ համապետական միջոցառումների վերջին ամիսների դառը փորձը, ուզում եմ կանխավ հարցնել ազգային ժողովի ներգրավվածությունը ինչպիսին է լինելու, եթե չի լինելու, հիմա դրա մասին խնդրում եմ ասեք։ Ես գիտեմ, որ դուք որևէ հրավեր դեռ չեք ստացել, ոչ ոք չի ստացել, բայց հրավերներ կլինեն, և ես վստահեցնում եմ, որ ազգային ժողովը անմասն չի մնա ֆրանկոֆոնիայից։ Մարգարիտ Եսայանը ներկաներին հիշեցրեց, որ միջոցառման կազմակերպման գործում նախկին իշխանությունները հսկայական ջանք են ներդրել։ Խնդրեց ապատեղեկատվություն և սուտ լուրեր չտարածել, թե իբրև նախկինները փորձում են խնդիրներ ստեղծել։ Խորհուրդ տվեց չափը չանցնել ու տպավորություն ստեղծել, թե նոր կառավարությունը զրոյական կետից է սկսում։ Ձեզ պատրաստի մատուցված է այս կազմակերպության նիստը։ Ընդհանրապես դուք շարունակում եք, խնդրում եմ շարունակեք այնպիսի պատվախնդրությամբ և այնպիսի որակով, ինչպիսին ձեզ մենք դա հանձնել ենք։ Մարգարիտ Եսայանի ելույթին տեղից արձագանքեց ելքխմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանը, փոքրիկ բանավեճ ծավալվեց։ Մարգարիտ Եսայանին արձագանքեց նաև արտաքին գործերի փոխնախարարը սիրո ու հանդուրժողականության կոչով։ Ֆրանկոֆոնիայի կարևորությունը նաև կայանում է նրանով, որ մենք սրանով ցույց տանք, որ Հայաստանի պետական համակարգը, քաղաքական համակարգը այնքան կայուն են, որ նույնիսկ իշխանապողությունից հետո, հեղափոխությունից հետո ֆրանկոֆոնիան տեղի է ունենում։ Եթե նկատեցիք իմ խոսքերի մեջ բացարձակ ոչ մի տոնայնություն չկար, որը բան կառանձնացներ նախկինը և ներկան։ Եվ ես հույս ունեմ, որ մենք ագրեսիվ տոնայնությունը մի փոքր կցածրացնենք և սիրո և հանդուրժողականության մթնոլորտում գնանք ֆրանկոֆոնիայի։ Հարցի քննարկումը կարճ տևեց, խորհրդարանն առաջին ընթերցմամբ ընդունեց օրինագիծը։ Երկրորդ ընթերցումն այսօր ժամը 18-ին է։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։